անունհոր եւ որդվո եւ օգուին Սրբո, ամեն։ Շնորհակալություն կհայտնենք քեզի, ով դեր մեր Աստվածը, որ հանգիստ եւ խաղաղքումը բարգեւեցիր մեզի, եւ արտընծնելով գարելիությունը դրիր, որ արավոտ գանուխ երկրպագենք քո ահավոր ու պարավոր եւ Սուրբ անունիդ, գաղաչենք քեզի դեր, թույլ դուր, որ խաղաղությամբ անցնենք մնացյալ օրը, եւ մեր բանդուխտի ամբողջ կյանքին ընթացքին մեզ քո երկյուղովդ ամրացուր, եւ բահբանե, որպեսզի այս աշխարհի մեջ փորձությունները հերու եւ անարատ կյանքով ապրելի ետք հավինական կյանքիդ անխրով եւ խաղաղ նավահանգի ստացնինք, մեր Տիրոջ եւ Պրկչին Հիսուս Քրիստոսի շնորհքով ու մարդասիրությամբ, անոր հետ քեզի հորդ եւ Սուրբ Հոգին գվայել են փառքը, իշխանությունն ու բադիվը, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Բարի լույս, բարարոս սիրելի քույրեր եւ եղբայրներ, ողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյայից Արաքելական Եկեղեցի եղբայրակցության հոգեոր ամբիոնին անուններով, եւ կփարապանենք իր Սուրբ անունը, որ ամեն արավոտուն գծակեցնե արևը, արևը գծակի իր դնորինությամբ եւ հեղինակությամբ, աստվածային դնորինությամբ, անոր համար երախտաբար դենք Աստուծո, որ գոհկադար է մեզի, մեր բոլոր պետքերը գոհկա, եւ մեր օրն ալգտնենք իր հսկողության դակ, իր առաջնորդության գհանցնենք, որպեսի չսայտակինք, չմեղանչենք, չպարգանանք, եւ մեր շրտներեն հայույթներ չելեն, անեցքներ չելեն, վատ խոսքեր չելեն, այլ միշտ օրհնություններով, աղոտներով մեր օրը անցնենք իր առաջնորդությամբ։ Այսօր պիտի շարունակենք ընթերցել հետևյալ խորագրով հատվածը. Սիրել Աստված ամբողջ զորությամբ, սիրեք ու դեր Աստվածդ ամբողջ զորությամբդ, Ուգաս 10:27. Մարդուն կյանք ունի մանկության, բադանության, երիտասարդության, չափահասության եւ ձերության ժամանակաշրջաններ։ Աստծոս մեջ են միայն երիտասարդությունն է, որ գխորհրդանշե զորություն։ Արդարև երիտասարդությունը աղբյուր է զորության, քաջության, աշխատասիրության, գամքի ու երանթի։ Եթե դրված այս փաստադրության լույսին դակ դիտենք ըսված խոսքը, հստակ կդառնա, թե մեր ամբողջ զորությամբ Աստված սիրել կնշանակե զորության խորհրդանշեող մեր երիտասարդության օրերը, մեր գամքի ու երանթի օրերը, մեր աշխատանքի ու քրդինքի օրերը հատկացնել Աստծո ծառայության, փառքին ու սիրուն։ Մեզ մե քանիներ իրենց ամբողջ զորությամբ, այլ խոսքով իրենց ամբողջ գամքով ու երանթով գսիրեն Աստված, քանիներ զորության խորհրդանիշ եղող իրենց երիտասարդության օրերը կհատկացրեն Աստծո եւ մարդոց ծառայության, քանիներ իրենց երիտասարդության օրերուն իրենց ստացած ուսում ու գիտությունը իրենց ցիրկեն ու շնորհները կգործածեն Աստծո փառքին համար։ Ուսումը զորություն է, գիտությունը զորություն է, ցիրկեն ու շնորհները զորություն են, հարստությունը զորություն է։ Աստված սիրել մեր ամբողջ զորությամբ գրշանագի այս բոլոր կործածել Աստծո փառքին համար։ Ուրեմն, ինչ որ ունիս, հատկացուր Աստծո փառքի կործածության համար, եւ դու ամբողջ զորությամբ սիրած կլաս Աստված։ Շատ հստակ է պատկամը, որ այնինչ որ Աստուծո մենք ստացած ենք եւ ունենք որպես զորություն, ըլլա երիտասարդություն, ըլլա քիրություն, ըլլա զարգացում եւ շնորհքներ եւ դահանտներ, այդ բոլորը կործած ենք Աստծո փառքին համար, եւ մենք պիտի ստանանք անոր օրհնությունները։ Սիրելիներ, ձեզ մաղթենք բարի խաղաղ
բարձր դրամատուրգիայում ժպտուն այսպես գյանքին օրմը խանդավառությամբ, գյանքով, գենտանությամբ, գենսունակությամբ լեցուն, աղոտկով սկսելով։ Եվ այս արդիվ աղոթենք, որովհետև Թինակույր Նոխուտյանը, որ երկու ամիս է Ավստրալիա էր, իր քրոջը, Ռիտա քրոջ ծառայության համար, որ քաղցկեղը դարաբեր, արդեն իր բարդականությունը ավարտին հասած է և պիտի վերադառնա, աղոթենք, որ ապահով հասնի իր ընտանիքին և իր հոգևոր եղբայրներուն քույրերուն։ Եվ բոլոր ճամփորդներուն համար աղոթենք, որ Աստված խաղաղությամբ և ապահովությամբ հասցնի առանց վտանգի անփորձանք իրենց հարազատներուն միանան։ Եվ առողջություն կմաղթենք մեր բոլոր դարաբող հոգիներուն, հիվանդներուն, վիրավորներուն և խաղաղություն բոլոր աշխարհի հայրենիքեն, մինչև արևելք, Լիբանան, Սուրիա, Իրաք, Սուդան, Ուկրաինա, Ռուսիա և ամեն այն դեղերը, ուր պատերազմներ տեղի ունենան։ Բարի օր ձեր բոլորին, սիրելիներ, բարի օր։